Հայաստանի Հանրապետության կառավարության նախընտրել անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեի նախագահի տեղակալ Խաժակ Կարայանը քաղաքացիների կողմից բարձրացված հարցերին տեղում պարզաբանումներ տալու համակարգում իրականացվող բարեփոխումները ներկայացնելու նպատակով սեպտեմբերի 19-ին հանդիպում ունեցավ Տավուշի մարզային ստորաբաժանումում։ Հանդիպման մասնակցում էին Տավուշի մարզպետարանի աշխատակիցներ, համայնքապետարանների ներկայացուցիչներ, մարզի բնակիչներ։ Խաժակ Կարայանը համակարգում իրականացվող բարեփոխումներից առանձնացրեց 2012 թվականի հունվարից ներդրված մեկ միասնական բազայում անշարժ գույքի նկատմամբ իրավունքների էլեկտրոնային գրանցումը և տեղեկատվության տրամադրման նոր համակարգը, նշելով, որ թեև ներդրված նոր համակարգը հեշտացրել է քաղաքացիների սեփականության գրանցումը, այնուամենայնիվ շատ հողատարածքներ դեռևս չունեն համապատասխան գրանցում։ Շուրջ 34,000 չգրանցված միավոր կա Տավուշի մարզում։ Եվ պարոնակ, ձեր ուշադրությունն եմ դրան հրավիրում։ Խնդրում եմ ի գիտություն ընդունել, որ ամենայն հավանականությամբ 2014 թվականի հունվարի 1-ից այդ աշխատանքները այլևս անվճար չեն լինել, այսինքն մենք անվճար չեն գրանցելու, առաջի գրանցումը, որ առ այսօր անվճար էր, այլ չի լինելու։ Մենք մտնում ենք օրենսդրական փոփոխության, քանի որ բավականին լուրջ խնդիրներ են ֆինանսական արդեն միայն գալի և մենք չենք կարողանում ճիշտ տարանջատենք այդ ամբողջը, ուստի այդ աշխատանքները կատարվելու են արդեն ընդհանուր հիմունքներով։ Խնդրում եմ ձեր համայնքներում տեղեկացնել բոլորին, ձեր հիասորությունների շրջանակներում փորձենք ապահովել մինչև դեկտեմբերի վերջ, որպեսզի այդ չգրանցված հողամասերը հնարավորինչափ շատ մարդ գա անվճար գրանցում ստանա։ 2012 թվականից իրականացվեց անշարժ գույքի չափագրման, հաշվառման, քարտեզագրության, գեոդեզիայի և հողաշինության գործառույթի ամբողջությամբ մասնավորեցում։ Այդ նպատակով կադաստրի պետական կոմիտեի ենթակայության գեոդեզիայի և քարտեզագրության պետական ոչ առևտրային կազմակերպության կողմից բոլոր մարզկենտրոններում և խոշոր համայնքներում նախատեսվում է ամրակցել մասնագետներ, որոնց կողմից չափագրման համար գանձվող վճարների չափը զգալի ցածր է լինելու գործող միջինգների համեմատ։ Առաջարկվել է նաև մարզպետարանների և համայնքապետարանների կողմից ներկայացնել թեկնածուներ, ովքեր մասնակցելով կոմիտեի կողմից կազմակերպվող դասընթացներին և հանձնելով որակավորման քննություններ, կստանան վկայական, որից հետո կկարողանան իրենց համայնքներում համապատասխան գործնեություն իրականացնել։ Կադաստրի պետական կոմիտեի կազմում գործող քարտեզագրության և գեոդեզիայի կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպությունը այսուհետ հետ իրականացնելու է նաև չափագրման աշխատանքներ, հաստատված գնացուցակով, գնացուցակները փակցված կլինեն մարզպետարաններում, քաղաքապետարաններում, մեր կադաստրի պետական կոմիտեի սպասարկման գրասենյակներում և կարող են քաղաքացիները պատվիրել, այս կները կլինեն ավելի էժան, քան այսօրվա գործող մասնավոր չափագրողների ցակագները։